Կարծում եմ, այո, ես մտածում եմ, որ երբ մենք անում ենք այն, ինչ Աստված ասում է մեզ անել, ապագայում դա օրհնություններ է բերում մեր կյանքի մեջ, իսկ երբ չենք անում, նկատի ունեմ, ես կարող էի պահել զգեստը և գնալ երկինք, ես կարող էի ուղարկել ապրանքագիրը զրո հաշվեկշռով և գնալ երկինք։ Մեր փրկությունը չի գնվում մեր արած կամ չարած բաներով, բայց ես կասեմ ձեզ, դրանք կարևոր են Աստծո համար։ Եվ դրանք մեծ նշանակություն ունեն մեր կյանքում եղած օծության համար։ Մեր կյանքում եղած օծությունը այնքան թանկ է։ Մենք պետք է պաշտպանենք և պահպանենք այն, որովհետև այն Աստծո զորությունն է, որ հոսում է ձեր միջով, հոսում է ձեզնից, որպեսզի օրհնություն բերի մարդկանց։